Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սանկտ Պետերբուրգում մասնակցել է ԱՊՀ ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպմանը։ Մասնակցել են նաև Ռուսաստանի, Ղազախստանի, Ղրղստանի, Բելարուսի, Տաջիկստանի, Ուզբեկստանի, Թուրքմենստանի, Ադրբեջանի ղեկավարները, ինչպես նաև Ղազախստանի առաջին նախագահ Նուրսուլթան Նազարբայևը և ԱՊՀ գործադիր քարտուղար Սերգեյ Լեբեդևը։ Հանդիպմանը քննարկվել է ԱՊՀ տարածքում համագործակցության զարգացմանը վերաբերող հարցեր, ինչպես նաև կորոնավիրուսի համավարակի դեմ համընդհանուր պայքարին ուղված միջոցառումները։ Հանդիպումը ավարտվել է ԱՊՀ պետությունների առաջնորդների ոչ պաշտոնական ճաշով։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հանդիպում է ունեցել Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Քննարկվել են մի շարք հարցեր, այդ թվում Ադրբեջանում պահվող հայ գերիների վերադարձի հրատապության հետ կապված հարցեր։ Պետական գերատեսչությունները ամփոփում են անցնող տարին, նշում ձեռքբերումների և հաջորդ տարվա անելիքների մասին։ Մեր հաջորդ տեսանյութը։ Անցնող տարվա ընթացքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն իրականացրել է մոտ 170 պաշտոնատար անձի գույքային դրության ստուգում, նշեց հանձնաժողովի անդամ Արամայիս Փաշինյանը։ Ըստ նրա, նախորդ տարիների համեմատ ավելացել է հայտարարատու պաշտոնատար անձանց և հայտարարագրվող տեղեկությունների շրջանակը։ Հանձնաժողովի նախագահն էլ հավելեց. Հայտարարատու են 9000 սուբյեկտներ, նախկինի համեմատությամբ այս թիվը առնվազն 3 անգամ մեծացել է, իսկ ընտանիքի անդամների համադրությամբ արդեն դա կազմում ավելի քան 35000 է։ 2021 թվականի ընթացքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից հայտարարությունների նկատմամբ հարուցվել են թվով 42 վարչական իրավախախտումի վերաբերյալ վարույթներ։ Հանձնաժողովի անդամ Մարիամ Գալստյանն էլ ներկայացրեց թվեր տարվա ընթացքում հանձնաժողովի իրականացրած բարևարկության ստուգման գործընթացի վերաբերյալ։ Իրականացվել է պետական պաշտոնի հավակնող 103 անձանց բարևարկության ուսումնասիրություն, ինչի արդյունքներում խորհրդատվական բնույթի եզրակացություն է ներկայացրել 96 անձանց վերաբերյալ։ Նախատեսվում է 2022 թվականի առաջին կիսամյակի ընթացքում մշակել օրենսդրական փոփոխությունների նախագիծ, որով ըստ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ Լիլիթ Ալեքսանյանի նվերների ընդունման արգելքով սահմանված կարգավորումները հնարավորինս կհստակեցվեն և կհամապատասխանեցվեն միջազգային փորձին։ Մրցակցային պաշտպանության հանձնաժողովն էլ վարույթներ է հարուցել ձվի գների կորոնավիրուսի դեմ ՊՇՌ թեստերի հարցերով։ Ընթացիկ վարույթները ներկայացնելիս նշեց հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանը և հավելեց, որ անցնող տարվա ընթացքում շուկայում հակամրցակցային համաձայնության և գերիշխող դիրքի չարաշահման հարցով որոշում էր կայացվել։ Ձվի գները ըստ հանձնաժողովի ոչ տնտեսապես հիմնավոր էին բարձրացել և տեղի ունեցել նաև այսպես ասած արկղով ձվի տեղափոխում դեպի ավելի փոքր տուփերի մեջ ձվեր, այսինքն հատիկների կրճատում, որը բերել էր նաև գների բարձրացման։ Գևորքյանի տեղեկացմամբ տարվա ընթացքում քննվել է գերիշխող դիրքի չարաշահման ևս 15 վարույթ։ Համակենտրոնացման հայտարարագրումների քանակը աճել է դառնալով 26 և չհայտարարագրված համակենտրոնացումներով ունեցել են 11 վարույթ։ Անբարեխիղճ մրցակցության դրսևորումներով ունեցել են 78 վարույթ, 13 վարույթ հարուցվել է պետական գնումների ոլորտում և 4 վարույթ պետական մարմնի հակամրցակցային գործողությունների նկատմամբ։ Գեղամ Գևորքյան անդրադառնալով ՊՇՌ թեստերի գործին թվարկեց ուղություններ։ Մեկը օդանավակայանում որպես առանձին ապրանքային շուկա հակամրցակցային համաձայնություն, դա տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ է և ոչ զվարթնոցի նկատմամբ, գործ կա որպես իր գերիշխող դիրքի չարաշահման դրսևորում և երրորդ գործը արդեն երկրի մակարդակով գերիշխող դիրքի չարաշահ։ Մի քանի ուղություն ենք նայում, արդյոք այն ՊՇՌ տեստերը, որոնք կատարվել են և գրանցվել են Արմեթ համակարգում, համահունչ են ձեռբերված նյութակազմի հետ, և երրորդ արդյոք վճարահաշվարկային փաստաթղթը, դա կլինի ՀԴՄ կամ այլ միջոցով, արտացոլումը հավասարության նշան է դրում, այսինքն մեր պատկերացման պայմանը։ Հանրակրթության բնագավառում անցնող տարում տեղի են ունեցել էական քայլեր, որ արդեն իրողություն են։ Ամփոփիչ ասուլիսի ընթացքում նշեց նախարար Վահրամ Դումանյանը։ Նա հատկապես կարևորեց կրթության նոր չափորոշիչների պիլոտային ծրագրերը, բարձրագույն կրթական համակարգում և ազգային ժողով ներկայացրած հանրակրթության մասին օրենքում արված փոփոխությունները։ Այսօր բուհական համակարգի համար մեկ խնդիրը իրենց հիմնական աշխատանքով զբաղվելն է, այլևս այսպես շեղող հանգամանքներ չկան, ինչը շատ կարևոր է։ Դումանյանն ընդգծեց նաև, որ արդեն որոշումներ կան և հանրապետությունում կվերանորոգվեն վանքեր, բերտամրոցներ, մշակութային օջախներ։ Ընթացքի մեջ է անվանի մարզիկների անունները կրող մարզահամալիրների կառուցումը։ Տիգրան Ուակիմյան, Ռազմիկ Տիգրանյան, Հորիզոն։
Ռուսաստան մտնող միգրանտները, որոնք 90 օրից ավելի պիտի անցկացնեն երկրում, պարտավոր են մատնահետք և միավ թեստ հանձնել։ Համապատասխան օրենսդրական փոփոխությունը ուժի մեջ է մտնում այսօր։ Ռուսաստան մտնող օտարերկրացիների համար այսօր վանից մի քանի կարգ է սահմանվում։ Նախ աշխատանքային միգրանտները աշխատանքի թույլտվություն ստանալու համար պարտավոր են պետական մի քանի ընթացակարգ անցնել։ Առաջին՝ թողնել մատնահետք, երկրորդ՝ լուսանկարվել, երրորդ՝ 30 օրվա ընթացքում բժշկական ստուգում անցնել, այդ թվում վարակիչ հիվանդությունների և միավ թեստ։ Պետք է ստուգվի նաև նրանք թմրանյութերից կախվածություն ունեն, թե ոչ։ Պետք է անցնել ռենտգեն հետազոտություն, արյան ու մեզի փորձաքննություն։ Բուժզննումը պետք է անցնել միայն Ռուսաստանի տարածքում գտնվող բուժհաստատություններում։ Տեղեկանքները վավեր կլինեն 12 ամիս։ Թմրամիջոցների կախվածություն կամ միավ վարակ ունեցողների նկատմամբ կարող է երկիր չթողնելու որոշում կայացվել։ Մի փոքր այլ կարգ է գործում այն օտարերկրացիների համար, որոնք թեև 90 օրից ավելի են այնտեղ լինելու, սակայն աշխատանքի համար չեն դիմում։ Դրանք երկու ընթացակարգ են անցնում։ Առաջին՝ 90 օրվա ընթացքում մատնահետք թողնել, երկրորդ՝ հատուկ լուսանկարվել։ Մատնահետք և լուսանկարման ընթացակարգը կարելի է անցնել Ռուսաստանի ներքին գործերի նախարարության միգրացիայի հարցերով տարածքային և անձնագրային բաժանմունքներում։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարության հրամանի համաձայն նրանք, ովքեր անցել են այդ ընթացակարգերը, պլաստիկե քարտեր կստանան, որը կարող է ունենալ էլեկտրոնային կրիչ։ Էլեկտրոնային կրիչում կլինեն այդ անձին վերաբերող բոլոր տվյալները, այդ թվում մատնահետքերը։ Այս փոփոխությունները չեն վերաբերի միայն Բելարուսի քաղաքացիներին, 6-ից ցածր տարիքի երեխաներին, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներին և դիվանագիտական անձնագրեր ունեցողներին։ Ռուսաստանի իշխանությունները կարծում են, որ այս միջոցառումները թույլ կտան բարելավել սանիտարահամաճարակաբանական իրադրությունը և նվազեցնել հանցավորության մակարդակը։ Քրիստինե Լագուլյան, Հորիզոն։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ջոզեփ Բորելը գերմանական Ուելտպարբերականին տված հարցազրույցում անվտանգության երաշխիքների և դեպի արևելք ՆԱՏՕ-ի ընդլայնումը դադարեցնելու վերաբերյալ Ռուսաստանի պահանջը անվանել է ռուսական օրակարգ միանգամայն անընդունելի պայմաններով։ Մենք համաձայն չենք Ռուսաստանի արտաքին քաղաքականության մեջ մի շարք զարգացումների, ինչպես նաև որոշ իրադարձությունների հետ, որոնք Մոսկվան իր ներքին գործն է համարում, հավելել է Բորելը։ Նա Մոսկվային մեղադրել է այն բանում, որ վերջինս ցանկանում է եվրոպական անվտանգության ճարտարապետության վերաբերյալ բանակցություններ վարել առանց Եվրամիության մասնակցության։ Բորելը այդ երևույթը աբսուրդային է անվանել։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը չեղարկել է աֆրիկյան 8 երկրներից մուտքի սահմանափակումները։ Սպիտակ տան ղեկավարի հրամանագրում նշված է, որ սահմանափակումները այլևս հարկավոր չեն բնակչության առողջությունը կորոնավիրուսի նոր շտամից պաշտպանելու համար։ Սահմանափակումները կդադարեն գործել դեկտեմբերի 31-ից, դրանք ներմուծվել էին օմիկրոն շտամի պատճառով Հարավաֆրիկյան Հանրապետության, Բոտսվանայի, Զիմբաբվեի, Նամիբիայի, Լեսոտոյի, Էսվանտինիի, Մոզամբիկի և Մալավիի դեմ։ Իշեցնենք, որ առ այսօր աշխարում կատարվել է ավելի քան 9 միլիարդ COVID պատվաստում, շրջանառության մեջ է առնվազն 15 պատվաստանյութ։ Աշխարհի մի շարք երկրներում այս տարի ևս համանորյա և Սուրբ Ծննդյան տոները կանցնեն կարանտինային խիստ պայմաններում։ Պատճառը կորոնավիրուսի օմիկրոն շտամի առաջտարածումն է, այն արդեն հայտնաբերվել է աշխարհի ավելի քան 110 երկրում։ Հայաստանի իշխանությունները խստացնում են կարանտինային սահմանափակումները։ Երկրում նոր բռնկումը զսպելու համար հունվարի 3-ից 16-ը կգործեն հավելյալ միջոցառումներ, որոնք կվերաբերեն հիմնականում գիշերային ժամանցի հաստատություններին։ Բարերն ու ռեստորանները կփակվեն կեսգիշերին, իսկ մեկ սեղանի շուրջ այցելուների առավելագույն թիվը չպետք է գերազանցի 6-ը։ Կառավարությունը բնակիչներին կպարտավորեցնի բարձր մակարդակի պաշտպանության դիմակներ կրել սուպերմարկետներում, հանրային տրանսպորտում։ Կսահմանափակվի մարզական միջոցառումների այցելուների թիվը։ Բացի այդ, կչեղարկվեն ամանորյա տնակատարությունները։ Կորոնավիրուսի օմիկրոն շտամի տարածմամբ սանիտարական միջոցառումները խստացնում են Գերմանիայում։ Երկրի բազմաթիվ շրջաններում փակվել են մարզասրահները, լողավազանները, կինոթատրոնները և գիշերային ակումբները։ Մարզական միջոցառումները այսու հետ կանցկացվեն առանց հանդիսատեսի։ Երկրորդ տարին անընդմեջ չեղարկվել են նաև ամանորյա հրավարությունները։ Դիմակրելու պահանջը շարունակում է պարտադիր մնալ խանութներում, հասարակական տրանսպորտում։ Դանիան խստացնում է իր սահմանները հատելու կանոնները։ Այսուհետ երկիր մուտ գործող բոլոր մարդիկ պետք է ներկայացնեն կորոնավիրուսի թեստի բացասական պատասխան, անկախ նրանից պատվաստված են թե ոչ։ Կանոններն ուժի մեջ կլինեն առնվազն 3 շաբաթ։ Վերջին օրերին Դանիան հակառեկորդներ է գրանցել վարակվածության մակարդակով։ Սահմանափակումների նոր փաթեթն է ուժի մեջ մտել Ավստրիայում։ Այստեղ ռեստորանները պետք է փակվեն երեկոյան ժամը 22-ին։ Խստացվել են նաև երկիր մուտքի կանոնները զբոսաշրջիկների համար։
Չնայած կորոնավիրուսի արագ տարածմանը, Անգլիայում ընդհակառակը որոշել են միջև ամանոր նոր սահմանափակումներ չմտցնել։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ գիշերային ակումբները, դիսկոտեկները և ռեստորանները կարող են աշխատել սովորականի պես։ Միևնույն ժամանակ Շոտլանդիայում, Ուելսում և Հյուզիսային Իռլանդիայում ներդրվել են խիստ սահմանափակումներ։ Իսկ աշխարհում այս պահին կա COVID-19-ի ավելի քան 25 միլիոն ակտիվ վարակակիր։ Մինչ օրս արձանագրվել է կորոնավիրուսի 281 միլիոն դեպք։ Վիրուսից մահվան դեպքերը գերազանցել են 5.425.000-ը։ Վարակը հաղթահարել է 251 միլիոն մարդ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանում 3 կատարվել է 6788 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 88 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 1.2%-ը։ Կա 125 առողջացած, մահվան 6 դեպք, որից 1 այլ հիվանդության պատճառով։ Պաստացի բուժում է ստանում 4123 մարդ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում կա փակ ավտոճանապարհ, փակի Ամբերտ ամրոցից դեպի Քարիլիչ տանող ավտոճանապարհը, Վարդենյաց լեռնանցքում Գյումրի Բավրա, Գյումրի Վանաձոր և Սյունիքի մարզի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Ստեփանց Մինդալլարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։